Արդեն գործընկերներ, մեր խմբակցությունը որոշել է չէ մասնակցել մարդու իրավունքների պաշտպանի ոչ թե քաղաքների առաջադրմանը, ոչ թե վերացություններին, ոչ էլ նաև լիարգումար, ոչ էլ քննարկումներին, նաև լիարգումար նիստում, ձեզ ուղում եմ դատարկ ասնել, դրա հիմնավորումները ամենայն հավանականությամբ խմբակցությունը կներկայացնել լիարգումար նիստում, առաջիկա կարելի է ես ելույթ չէի ունենա, որտեղ չեմ քվեարկելու որևէ տեղնակցության օգտին կամ դեմ, եթե այստեղ չբարձրացվեր մարտի 1-ի հարցը. Ես ուզում եմ ասել, որ հանգամանքների բերումով երևի մարտի 1-ի, այսպես ասեմ, ուժով ասեմ, թե անիրավի հետապնդվածներից միակն եմ ես այս դահլիճում, և ուղղակի հանուն արդարության պետք է ասեմ, որ Արման Քաթույանը բացասական առումով որևէ առնչություն չի ունեցել մարտի 1-ի դեպքերի հետ, այդ թվում նաև եվրոպական դատարանում կառավարության ներկայացրած առաքությունների հետ, դա արել է բոլորովին այլ փոխնախարար, որը հիմա փոխնախարար չէ, մեկ ուրիշ տեղի աշխատան, կարծում եմ հիմա իր արմանները գլխին կամ ցելու մասին է խոսքը, ես չեմ էլ ուզում անունը տամ այդ ընկերոջ. Բայց քանի որ մենք այս թեմայով խոսում ենք, պետք է ասել, որ մարդու իրավունքների նախորդ պաշտպան Արմեն Հարությունյանը, եթե հիշում եք, մի արտահերթ զեկույց հրապարակեց արդար դատաքննության իրավունքի հետ կապված 2010 թվականին, եթե չեմ սխալվում, եւ պետք է ես խոստովանեմ, որ քանի որ Արմեն Հարությունյանը ինքը քրեական դատավարության մասնագետ չէ, նրա մասնագիտական հետաքրքրությունների շրջանակը այլ էր, այդ ամբողջ դատավարական խնդիրները, թվում նաև մարտի 1-ի գործերի, մոնիտորինգի և այսպես բերլուծության, այդ զեկույցի մեջ արել և ապացուցել է Արման Քաթույան։ Հիմա, ով ինչ է արել մարտի 1-ով, ես ուզում եմ նաև առիթն օգտագործել ասեմ, որ հատկապես այն հարյուրավոր հանիրավի ազատազրկվածները, մոտություն 3 դատապարտյալները շատ լավ հիշում են։ Մենք հիշում ենք Բերգման Բերելուց, անհիմն մինչև անհիմն ձերբակալումներ և կալանավորումներ, մոգնած մեղադրանքներ ու մեղադրական եզրակացումներ, անհիմն դատական ակտեր, ամենակամ բոլորն հիշում են, և դա յուրաքանչյուրի հիշողության մեջ է, բացի այդ դարտացողված է յուրաքանչյուրից վերաբերյալ քրեական գործերում և նաև եվրոպական դատարան ուղարկված մեր գանգատներում, և այստեղ, այսպես ասեմ, մենք մոռանալու կամ չհիշելու խնդիր չունենք, հուսամ, որ թե վաղ թե ուշ, այդ բոլոր ապօրինություններ կատարածները, ինչպես այստեղ տեղնացուներից մեկն ասեց, այո, Հայաստանի Հանրապետության անկախ դատական համակարգի առաջ պատասխան կտան, և պետք է ասել, այնպես չի, որ բոլոր է տիրապահ ու դատական մարմիններում, ում հետ առանջվել է մարտի 1-ի գործերը, բոլորը նույն այսպես չափով են ձևված։ 15 պարկեշտ իրավապահների ենք հանդիպել այդ ընթացքում, սկսած հետաքննության, հետախուզական մարմիններից, վերջացած քննիչ ու դատախազ դատավորները, որոնք նույնիսկ պատրաստ են եղել հրաժարականի դիմում գրել, եթե նրանց պարտադրել են այս կամ այն անիրավի որոշումը կայացնել կամ գործողությունը կատարել։ Ես ուղղակի մեկ անգամ ևս ասում եմ, որ մեր խմբակցության որոշումն է, դրա համար ես որևէ տեխնացուի օգտին չեմ քվեարկի, դեմ էլ չեմ քվեարկի, որևէ այսպես գործարքի ես պարագայում և այլ չենք մասնակցի, դրա հիմքերը կներկայացնենք ամենայն հավանականության հետո, չէի խոսի, եթե մարտի 1-ի հետ կապված Քաթույանի մասնակցության խնդիրը չէ բարձրացվել։
մարդ։